Ադրբեջանը Հայաստանից պահանջում է հրաժարվել միջպետական բոլոր գանգատներից մարտի 12-ին հրավիրված մամուլի ասուլիսում պարզ տեքստով հայտարարեց Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետը նշել է բանակցությունների ընթացքում այդպիսի հարց քննարկվել է եւ քննարկվում է։ Արդյոք Հայաստանը կհրաժարվի Ադրբեջանի դեմ միջպետական հայցերից եւ ինչ ռիսկեր ու վտանգներ են թաքնված այս համատեքստում, քննարկվել է մեդիակենտրոնում։ Մտահոգի չեմ համարում նման քննարկումների արկայությունը եւ առհասարակ նման գաղափարի հնարավոր լինելը Հայաստանի Հանրապետության ղեկավարության մոտ։ Ես կարծում եմ, որ մարդու իրավունքների խախտումների հանցագործությունների պատասխանատվության հարցը չի կարող դառնալ քաղաքական քննարկումների եւ այս դեպքում շահարկման առարկա։ Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի 4 միջպետական գանգատ է ներկայացրել Եվրոպական դատարան, եւս մեկ գանգատ էլ քննվում է ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանում։ ՄԱԿ-ի միջազգային արդարադատության դատարանում դա խտրականության բոլոր ձևերի կանխարգելման, խտրականության բոլոր ձևերի վերացման մասին կոնվենցիայի հիմքով գանգատն է, որը ներառում է նաև բոլոր հնարավոր խախտումները, որոնք կատարել են խտրականության և հայատյացության հիմքով, իսկ մենք գիտենք, թե ինչպիսի քաղաքականություն առկա Ադրբեջանում հայատյացության շրջանակներով։ Լավ, պետական ամենաբարձր մակարդակով քաջալերվում են այդ հանցագործությունները, հայատյացությունը, մանկապարտեզներից եւ դիպրոցական ծրագրերում ներառված է հայատյացությունը, հայ ազգի նկատմամբ ապելությունը, Հայաստանի նկատմամբ ապելությունը եւ գիտեք, այս բոլոր տարիների ընթացքում ոչ միայն չի նվազում այդ ապելությունը, այլ հակառակը բացառապես աճում է։ Եթե կողմերը կնքում են խաղաղության պայմանագիր, ինչու պետք է շարունակել իրավական պատերազմը։ Փաշինյանի այս միտքը Արաքս Մելքոնյանն անտրամաբանական համարեց։ Իրավունքի պաշտպանությունը չի կարող ստորադասվել խաղաղությանը։ Մենք չենք տեսել որևէ գործողություն Ադրբեջանի իշխանությունների կողմից ի պաշտպանություն խախտված իրավունքների հայերի։ Նորից եմ ասում, հակառակը բացառապես ատելություն է սերմանվում, ծերունիների գլխատուններ, ռազմագերիների խոշտանգումներ, սպանություններ, այդ թվում Հայաստանի Հանրապետության լեգիտիմ տարածքում։ Լավ, էթնիկ զտում ի վերջո տեղի ունեցավ եւ այս կուլմինացիայից հետո մենք խոսում ենք այդ իրավունքների պաշտպանության համար հարուցված հայցերից հրաժարվելու մասին։ Ես սա խիստ վտանգավոր եմ համարում եւ եթե Հայաստանի Հանրապետությունը հրաժարվում է այդ գանգատներից, մենք ինչ իրավիճակ ենք ունենում։ Իրավունքների պաշտպանություն առանց սահմանների հասարակական գազմակերպության նախագահ Արաքս Մելքոնյանը հիշեցնում է. Ադրբեջանի դեմ ներկայացրած մեր գանգատներից մեկն էլ առնչվում է Բաքվում պահվող ռազմագերիներին, թատերական ներկայացում հիշեցնող դատավարություններին, գերիների խոշտանգումներին։ Արաքս Մելքոնյանը հարց է բարձրացնում. Արդյոք մենք հրաժարվելու ենք այդ դեպքերից, այս էր հարցը նաև։ Երրորդ գանգատը կարծես վերաբերվում է Հայաստանի Հանրապետության վրա հարձակմանը, եւ այս համատեքստում արդեն Հայաստանի Հանրապետության տարածքում տեղի ունեցած հանցագործությունների մասին դրվագներ եղան, հրապարակվեցին նաեւ, թե ինչպես են գնդակ ահարում հայ զինծառայողներին արդեն գերեվարված կամ կանանց մարմինների նկատմամբ անարգանքի դեպքերն են։ Հաջորդ, թերևս ամենագլխավոր գանգատը վերաբերում է Արցախի շրջափակմանը, Արցախում մարդու իրավունքների խախտմանը եւ վերջապես էթնիկ զտմանը։ Բանախոսը վստահ է, այս խախտումներից հրաժարվելու դեպքում էլ խաղաղության խոստում չկա։ Իսկ խաղաղության պայմանագիր կնքելու որևէ նախադրյալ Ալիևյան ռեժիմը թույլ չի տալիս։ Իրական խաղաղություն ունենալու համար մենք պետք է դեռ երկար ճանապարհ անցնենք։ Հասմիկ Ֆարադյան, Արմալուր։